Մեր Տեր Հիսուս Քրիստոսի անունով յուրաքանչյուրիդ բարևում ենք։ Եվ Աստծո փառք ենք տալիս, որ դարձյալ առիթ ունենք միմյանց հետ միասին Աստծո խոսքը սերտել եւ այս միջոցով Աստծո խոսքի ճշմարտությունները բաժնեկցել, պաշտել մեր Տիրոջ, պաշտամունք մատուցել, թեպետ մեր տներումը։ Եկեք միասնաբար բանանք մեր Աստվածաշնչները Մատթեոս ավետարանի 13-րդ գլխին, որից պիտի կարդամ 33-րդ համարից սկսյալ։ Այսպես ենք կարդում Տիրոջ պատվական խոսքը։ Կամ ծառը բարի արեք եւ նրա պտուղն էլ բարի, կամ ծառը չար արեք եւ նրա պտուղն էլ չար, որովհետեւ ծառը պտղից կճանաչվի։ Իժերի զավակներ, դուք ինչպես կարող եք բարի խոսել, որ չար եք, որովհետեւ սրտի ավելացածիցը կխոսի բերանը։ Բարի մարդը իր սրտի բարի կանձիցը բարիքներ կհանե, եւ չար մարդը չար կանձիցը չար բաներ կհանե։ Բայց ասում եմ ձեզ, թե ամեն դատարկ խոսքի համար, որ մարդիկ խոսեն, դատաստանի օրը հաշիվ պիտի տան, որովհետև քո խոսքիցը կարտարանաս եւ քո խոսքիցը կդատապարտվես։ Աղոթենք։ Մեր երկնավոր Հայրը, մեր Աստվածը, քեզ սրտի խորքից փառք եւ պատիվ ենք մատուցում, ով Հայր։ Շնորհակալ ենք տված կյանքիդ համար։ Շնորհակալ ենք Տեր նաեւ քո տված խոսքիդ եւ ճշմարտության համար։ Այս միջոցի համար, որ ունենք մեր ձեռքերումը, որ քո խոսքդ կարող ենք բաժնեկցել թեպետ իրարուց ֆիզիկապես հեռու, բայց հոգեպես միացած քո խոսքից շուրջ։ Աղաչում ենք Տեր, Սուրբ Հոգի Աստված, որ այս խոսքդ մեզ համար բանաս, մեր սրտերը բանաս եւ պտղատու դարձնես, արգասավոր անես մեր կյանքերի մեջ։ Տեր Հիսուս, ուզում ենք, որ քեզ նմանվենք, ուզում ենք գնալով մեր Տիրոջը նմանվենք, օգնիր մեզ մեր հավատքի կյանքի մեջ քո խոսքից ծնունդը հասցրու, որպեսզի աճենք եւ քեզ փառք բերող զավակներ դառնանք։ Օրհնիր խոսքիդ մատակարարությունը, օրհնիր բոլոր ունկնդիրները եւ դիտողները, եւ թող որ այս խոսքդ քո փառքդ պատմի եւ քո փառքդ բացահայտի ու մարդկանց օրհնություն դառնա ինձնից սկսյալ։ Փառքիդ համար ենք խնդրում, Հայր, Որդի եւ Սուրբ Հոգի։ Ամեն։ Այսօր սիրելիներ, հենված Աստծո խոսքի այդ հատվածին, որ քիչ առաջ կարդացինք, Մատթեոս 13-րդ գլխի 33-րդ համարից սկսյալ, պիտի անդրադառնանք Տիրոջ շնորհքով մարդու սրտին։ Նայեցեք, երբ Աստվածաշունչը խոսում է մարդու սրտի մասին, դա չի ակնարկում այն մեր մարմինների մեջ զետեղված, այն մսեղեն սրտին, այն օրգանին, որը ամեն րոպե 60-ից 80 անգամ զարկերով մեր արյունը մեր մարմնի մեջ շրջանառնել է տալիս։ Դա մեր մսեղեն սիրտն է, մեր ֆիզիկական եւ մարմնավոր սիրտն է։ Ու երբ խոսում ենք աստվածաբանության մեջ մարդու սրտի մասին, այդ սրտի մասին չենք խոսում։ Այլ Աստվածաշնչում սիրտ բառը այլաբանական իմաստով նշանակում է մարդ արարածիս ներքին այն կարողության կենտրոնը, որտեղից կառավարվում եւ ղեկավարվում են նրա կամքը, նրա զգացումները, նրա արարքները, նրա խոսքերը, նրա խորհուրդները, նրա մտադրությունները, նաեւ նրա շարժառիթները։ Ճիշտ ինչպես ֆիզիկական մարմնի ամենակարևոր եւ ամենակենտրոնական անդամներից մեկն է մարդուս ֆիզիկական սիրտը, այնպես եւ դրա նման ու դրանից շատ ավելի խիստ կենտրոնական եւ չափազանց էական է մարդուս հոգեվոր սիրտը, այսինքն մեզ կառավարող մեր ներքին կենտրոնանիստը։ Այսօր Տիրոջ շնորհքով հենված մեր բնապան հատվածին 3 կետերով, 3 ենթաբաժիններով պիտի խոսեմ, թե ինչ է սովորեցնում Տեր Հիսուս մարդուս ողջ էությունը կառավարող կենտրոն սրտի մասին։ Առաջին կետում պիտի նայենք Տեր Հիսուսի գործածած առաքին կամ նմանությանը։ Երկրորդ կետում պիտի կենտրոնանանք Տիրոջ տված սկզբունքին, եւ երրորդ ու վերջին կետում պիտի տեսնենք Տիրոջ տված ազդարարության
եւ մեզ համար դրա դաստիարակող եւ մեզ կառավարող ազդեցությանը։ Ուրեմն անցնենք առաջին կետին։ Առաջին կետում նայենք Տիրոջ տված առաքին կամ նմանությանը։ Տեսեք 33-րդ համարի մեջ կարդում ենք, որ Տեր Հիսուս ասում է. «Կամ ծառը բարի արեք եւ դրա պտուղն էլ բարի, կամ ծառը չար արեք եւ դրա պտուղն էլ չար, որովհետեւ ծառը պտղից կճանաչվի։ Իժերի զավակներ, դուք ինչպես կարող եք բարի խոսել, որ չար եք»։ Տերը այս համարների մեջ մի շատ ակնհայտ նմանություն է գործածում, պարզ նմանություն, շատ բացահայտ, ամենօրյա նմանություն։ Նա խոսում է ծառի եւ այդ ծառի պտղի միջև եղած ուղղակի հարաբերության մասին։ Ամենապարզ եւ ամենից անուս մարդն էլ իմանում է, թե խնձորի ծառից տանձ չես կարող քաղել ու խաղողի որդից թուզ չես կարող ստանալ։ Խնձորենու պտուղը անպայման խնձոր կլինի ու խաղողի թփից միայն խաղող ես կարող ակնկալես ու դրանից ուրիշ ոչ մի պտուղ անհնար է ստանալ։ Ուրեմն Տեր Հիսուս այս պարզ, հասկանալի, ամենօրյա նմանությունը գործածելով ասում է. կամ ծառը բարի արեք, որ դրա պտուղն էլ բարի լինի համեմատաբար, կամ ծառը չար արեք, որ դրա պտուղն էլ չար կլինի։ Այս նախադասության մեջ արեք բառը կամ բայը իր բնակիր հունարեն լեզվով տարբեր իմաստներ կարող է ունենալ։ Եվ այս ենթահողի մեջ դա նշանակում է նկատի առեք, դուք դատեցեք, դուք ձեր մտքից անցկացրեք, դուք դրա մասին մտածեցեք, ձեր մտքում դրան ստուգեցեք, դրան քննարկության ենթարկեք ու դուք ինքներդ դրա գնահատականը տվեք, դուք կողմ որոշվեցեք։ Տերը իր շուրջ հավաքված եւ նրան սատանայի զորությամբ հրաշքներ անելու ապստամբող փարիսեցիներին ուղղելով իր պատասխանը, նրանց ասում է. դուք ինքներդ դատեցեք, դուք ծառի եւ իր յուրահատուկ պտղի օրինակին հետևելով ինքներդ ձեր մտքում իմ արարքները գնահատեցեք եւ տեսեք արդյոք չար ծառից բարի պտուղ կարելի է ստանալ։ Արդյոք սատանայից, ով միայն կողանալուց ու սպանելուց ուրիշ բան չի անում, կարելի է բժշկություն, ազատություն, խաղաղություն, հանգստություն եւ փրկություն ստանալ։ Պատասխանը՝ ոչ։ Ուրեմն Տերը այս օրինակով ասում է. կամ ես իրապես ձեր ամբաստանության համեմատ չար մեկն եմ, ու եթե ես չար եմ, իմ արած գործերն էլ պետք է չար լինեն։ Իսկ եթե դուք տեսնում եք, որ իմ արած գործերը բարի են, խաղաղություն, բժշկություն, փրկություն, հանգստություն եւ մարդկանց ազատություն են բերում, ու բարի են իրենց բնությամբ, ուրեմն դա նշանակում է, թե ես բարի եմ։ Ասում է Տերը, ես չեմ կարող բնությամբ չար լինել եւ բարի բաներ անել, կամ հակառակը, բնությամբ բարի լինել եւ չար բաներ անել։ Ուստի եթե իմ արարքներս բարիքներ են, ուրեմն դա նշանակում է ես բնությամբ բարի մեկն եմ։ Ես բարի Աստծո զորությամբ եմ կատարում այն ինչ որ անում եմ։ Բարին Աստված որևէ մեկին չար բան անելու չի զորակցում եւ հակադարձաբար սատանան էլ բարիք անելու որևէ մեկին զորություն չի տալիս։ Հիսուսի ասած բուն կետը այս է, թե հիվանդություններն ու մահը մեղքի հետևանքով եղած իրողություններ են։ Այն դիվահարի ազատման եւ բուժման նկատմամբ բոլորն էլ համամիտ էին, թե դիվահարությունը ակնհայտաբար սատանայի չար արարքներից մեկն էր։ Ուրեմն, հիվանդին բուժելը, մեռածին վերակենդանացնելը,
դիվահարի միջից դևերին հանելը բարի արարքներից ուրիշ բան չէր կարող լինել։ Այս բարի արարքներով մարդիկ իրենց վրա սատանայի չար ազդեցություններից եւ մեղքի կործանարար ազդեցությունից ազատվում են։ Ուրեմն դիվահարին բժշկելը, նրան դիվահարությունից ազատելը բարին Աստծո զորությամբ տեղի ունեցած մի արարք է, որը բարի է։ Ու Հիսուս այս փարիսեցիներին ասում է, որովհետև դուք ինձ մեղադրում եք, թե ես այս արարքները սատանայի զորությամբ եմ կատարում, ուստի դուք բարին Աստծո Սուրբ Հոգու կատարած բարի գործը չար սատանային եք վերագրում եւ դա Սուրբ Հոգու դեմ պղծություն է վերագրվում եւ նրան մերժում եք եւ այդպիսով նրա դեմ հայհոյանք եք անում եւ հետեւաբար ձեր այս շարունակական մերժումը գերագույն եւ աններելի մեղքն է։ Այս տրամաբանական եւ հստակ մոտեցումով Տեր Հիսուս իր դեմ անփաստանություն անող եւ իրեն մեղադրող կեղծավոր փարիսեցիներին պապանձեցրեց եւ նրանց չար եւ քարացած սրտում եղած անտրամաբանական եւ չար մտադրությունները, պիղծ դրտապատճառները, կործանարար շարժառիթները բոլորի առջև հայտնաբերեց։ Նա նաև անհերքելի կերպով փաստեց, թե անկախ թե նրանք ինչ էին մտածում իր մասին, նրա կատարած բոլոր արարքները բարություններ եւ բարիքներ էին, ու թե դրանք Աստծուց զորացված լինելը եւ նրա Աստծուց ուղարկված լինելն էին փաստում։ Կարդում ենք Հովաննու 5:36-ի մեջ, թե Տերն ասում է. Այն գործերը, որ հայրը ինձ տվավ, նույն այն գործերը, որ գործում եմ, ինձ համար վկայում են, թե հայրը ինձ ուղարկեց։ Նաև Հովաննու 10:25-ի եւ 38-ի մեջ նույն բանն է կրկնում Տեր Հիսուս եւ ասում է. Ասեցի ձեզ եւ չեք հավատում, այն գործերը, որ իմ հոր անունով գործում եմ, դրանք վկայում են ինձ համար։ 38-րդ համարում, ապա եթե գործում եմ, թեև ինձ էլ չհավատաք, գոնե գործերին հավատացեք, որ ճանաչեք եւ հավատաք, թե հայրն ինձանում է եւ ես նրա մեջ եմ։ Բայց ցավոք սրտի, փարիսեցիների եւ նրանց նման մեղքի մեջ մեռած բնածին մարդու սիրտը, այն ներքին կառավարող կենտրոնանիստը, իծնե մեղքից լիովին պղծված լինելով, միմիայն ու շարունակաբար չարություն մտածելուց եւ չար ու պիղծ խորհուրդներ հնարելուց ուրիշ բան չի կարող անել։ Ուստի Տերը այսպիսիներին իժերի զավակներ կոչեց ու նրանց քննադատեց եւ նրանց հարց տվավ 34-րդ համարում ասեց նրանց. իժերի զավակներ, դուք ինչպես կարող եք բարի խոսել, որ չար եք։ Իժ հայերենով նշանակում է օձ։ Տերը այս կեղծ հոգևորականներին եւ հոգևորականի ծածկոցի տակ ծպտված խաբեբա ու չար մարդկանց օձի ձագերի նմանեցրեց։ Հրեաստանի անապատներում ու դաշտերում օձեր շատ կան եւ այն օձերը ամեն տարի թվով շատ ձվեր են ածում եւ այդպիսով նրանք շատ արագ աճում են։ Այն իժերը ոչ թե միայն շատ թունավոր եւ մահացու են, այլ նաեւ շատ խաբեբա եւ խիստ աննշմարելի են։ Նրանց մորթի վրա խայտանքները իրենց գտնված տեղում եւ իրենց շրջապատի մթնոլորտի նմանությամբ են, այնպես որ առաջին հայացքով այն օձերը աչքի չեն գալիս, չեն երևում եւ մարդիկ անապատում կամ դաշտերում թփերի եւ հողակույտների վրա քայլելիս դրանց ներկայությունը անմիջապես չեն նշмарում եւ դրանց մոտից անցնելով կամ նրանց վրա ոտք դնելով հանկարծ դրանք հարձակվում են եւ խայթում են եւ հաճախ դրանց թունավոր խայթոցից շատեր իրենց կյանքն էլ կորցնում են։ Իսկ իժերի ձագերը իրենց հասունացած եւ մեծացած ծնող օձերից թեպետ շատ ավելի փոքր են, բայց դրանք իրենց ծնող օձից շատ ավելի թունավոր եւ մահացու են։ Պատճառը այն է, որ ծնող ու հասունացած օձը իր բերանում եղած թույնը
կարողանում է խնայողությամբ գործածել եւ առաջին իսկ խայթոցով իր թունապարկի մեջ գտնվող թույնը միանգամից բոլորը առաջին խայթոցով առաջին որսի վրա չի սրսկում միայն բավարար չափ է սրսկում եւ մնացածը հաջորդ որսի կամ հաջորդ թշնամու համար է պահում բայց օծի ձագերը տակավին անփորձ լինելով հենց առաջին իրենց խայթոցով իրենց թունապարկի մեջ գտնվող բոլոր թույնը սրսկում են այդ խածվածի վրա եւ այդպիսով այն խայթվածը շատ ավելի մահացու եւ վտանգավոր վիճակի է ենթարկվում Տերը այս հոգեվորականի կերպարի տակ ծպտված եւ հոգեվոր մթնոլորտին հարմարցված արտաքինով բարի երևույթով բայց ներքուստ չարամիտ մարդկանց օծի ծագեր է անվանում, որովհետև նրանք էին, որ այդ օծի ծագերի պես խումբ այն սատանայի իժերի ծագերի պես ամեն տեղ ման էին գալիս, մարդկանց, ովքեր փափագում էին հոգևոր ինչ-որ մի բան հասկանային, Աստծո մասին ինչ-որ մի բան տեղեկություն ձեռք բերեին, հենց որ գալիս նրանց դիմում էին, այս կեղծ հոգևորականները իրական աստվածպաշտության եւ միայն հավատքով արտանանալու ճշմարտության փոխարեն նրանք իրենց ավանդապաշտությունը, օրինապաշտությունը եւ կրոնամոլությունն էին սովորեցնում եւ այդ կեղծ կրոնամոլությունը հոգևոր մահացու թույնի պես նրանց հոգիից ու մտքից ներս սրսկելով նրանց հոգևոր մահվան էին առաջնորդում Տերը այսպիսիների իրական ով լինելը, նրանց սրտում կապված չարությունը, նրանց արմատից պիղծ լինելը բացահայտելու համար էր, որ հարց տվավ, դուք ինչպես եք կարող բարի խոսել, երբ որ դուք չար եք։ Դուք արմատով չար եք, ներսից չար եք, սրտից չար եք։ Ինչպես եք կարող այդպիսի կետրոնանիստ ղեկավարության տակ եղող անձը բարի բաներ ասել ուրեմն կեղծ եք։ Այսինքն ձեր ասածները երբևիցե չեն կարող բարիք բերել։ Ձեր ուսուցանածը երբևիցե չի կարող բարություն առաջացնել։ Ու պատճառն այն է, որ ձեզանից յուրաքանչյուրի այն ծառի ներկայությամբ կամ ծառի օրինակով ներկայացված սիրտը, այն ձեր անձի մեջ ներքին կառավարող ու ձեզ ղեկավարող սիրտը, կետրոնանիստը արմատից բղծված է։ Ու այդ վիճակով ձեր բոլոր ասացները հարցաքննելի են ու չեն կարող բարի լինել։ Իսկ երբ դրանք բարի չեն, ուրեմն ձեր ասացներն էլ ձեր չար սրտի համեմատ չարություններ են, որքան էլ որ բարի հնչեն։ Բայց ճիշտ սրա հակառակն է մեր Տերը, մեր Աստվածը։ Աստվածաշունչը մեզ սովորեցնում է, թե մեր Աստվածը բարի է։ Ու ոչ թե միայն բարի է իր բնությամբ, այլ նա բարիք անող է, բարերար է։ Այսինքն նրա բոլոր արածները բարիք են։ Նայեցեք, չկա մի արարք, գոյություն չունի մի եղելություն, որ Աստված անի եւ դա լինի չար, պիղծ, խարտախ, կեղծ, անողորմ կամ մեղսալի։ Առաջին մնացորդաց 16:34-ի մեջ Դավիթ Աստծուն օրհնելով խրատում է բոլորիս եւ այսպես է ասում. Գոհացեք Տերից, որ բարի է, որ նրա ողորմությունը հավիտյան է։ Այս համարի մեջ բարի ածականը ակնարկում է Աստծուն, ոչ թե մեր գոհություն տալուն։ Չի ասում բարի է գոհանալը, ոչ։ Ասում է գոհացեք Տերից, որովհետեւ նա բարի է։ Այսինքն մենք Աստծուց շնորհակալ լինելու ենք, որովհետև Աստված բարի է։ Ապա տեսնում ենք Եզրաս 3:11-ի մեջ, որ Իսրայելի ժողովուրդը Աստծուն պաշտամունք անելու ընթացքում հենց այս էին անում։ Եզրաստն ասում է, երբ որ ճարտարապետները Աստծո տաճարի հիմքը դրին, քահանաներին եւ ղևտացիներին զգեստավորեցին եւ Ասափի որդիկը, որոնք պաշտամունքի առաջնորդներն էին,
Ծնծղաներով Տիրոջ օրհնելու համար Դավիթ թագավորի կարկադրության համեմատ փոփոխակի երգում էին Տիրոջը օրհնելով եւ գովելով թե ինչ էին ասում Աստված բարի է նրա ողորմությունը հավիտյան է Իսրայելի վրա ու բոլոր ժողովուրդը մեծաձայն աղաղակում էր Սաղմոս 73:1-ի մեջ Ասափը Աստծո հոգուց ներշնչված գրի առնելով Աստծո խոսքը Աստծո բարությունը վավերացնում է եւ այսպես է ասում հիրավի անշուշտ թե որ Աստված բարի է Իսրայելի համար ու սրտով ուղիղների համար Նաև Սաղմոս 86:5-ի մեջ Դավիթ մեծ նեղության մեջ գտնված պահին Աստծուն աղոթելիս նրան ասում է դու Տեր բարի ես եւ ներող եւ ողորմությունով հարուստ բոլոր քեզ կանչողներին Սաղմոս 119:68-ի մեջ կարդում ենք Դավթի բացականչությունը առ Աստված ուր նա Աստծուն ասում է բարի ես դու եւ բարի անող Նաև Մատթեոս 19:17-ի մեջ Հիշում եք Տեր Հիսուս իր մոտ եկող այն երիտասարդին, ով Հիսուսին բարի վարդապետ կոչեց, եւ նրանից ուզում էր իմանալ, թե ինչ պիտի աներ, որ հավիտենական կյանք ստանար։ Տերը նրան պատասխանեց. Ինչու ես ինձ բարի ասում։ Ոչ ոք է բարի, բայց միայն մեկն Աստված։ Այս ասելով, Տեր Հիսուս նաև վավերացրեց, թե Աստված բարի է։ Ու նա միակ էությունն է, որը կատարելապես բարի է, ու նրա մեջ բացարձակապես չարություն, գոյություն չունի։ Տեր Հիսուս ճշմարտապես Աստված եւ ճշմարտապես մարդ լինելով Հովհաննու 10:11-ի մեջ ասեց. Ես եմ բարի հովիվը, բարի հովիվը իր անձը դնում է իր ոչխարների համար։ Սիրելիներ, անկախ մեր դրություններից, կացություններից, տիրող պարագաներից, մեր շուրջ տեղի ունեցող եղելություններից, Աստվածաշունչը կրկին ու կրկին մեզ հիշեցնում է այս ճշմարտությունը, թե մեր Աստվածը անփոփոխաբար, հավիտենապես ու միշտ եւ շարունակ բարի է ու բարերար է։ Աստված ինքը էությամբ բարի է, որովհետև բարությունը նրա աստվածային էության հաղորդելի ստորոգելիներից է։ Նաև ինչպես տեսանք, ոչ թե Աստված միայն իր էությամբ բարի է, այլ Աստծո արարքներն ու գործերն էլ բարի են։ Ծննդոց 1:31-ի մեջ կարդում ենք, թե Աստծո ստեղծած բոլոր բաներ բարի են, ու Աստված տեսավ բոլոր ինչ որ արել էր, եւ ահա շատ բարի էր։ Ապա Աստծո կամքը նաև բարի կամք է։ Հռոմեացիս 12:2-ի մեջ կարդում ենք, թե Աստծո կամքը բարի, կատարյալ եւ հաճելի է։ Նաև Աստվածաշունչը մեզ սովորեցնում է, թե Աստծո խոսքը բարի է։ Եբրայեցիս 6:5-ի մեջ Աստծո խոսքը ակնարկված է որպես Աստծո բարի խոսք։ Ուրեմն Աստված էությամբ բարի է։ Աստծո բոլոր ստեղծագործությունը շատ բարի է։ Աստծո բոլոր արարքները բարերարություններ են։ Աստծո կամքը բարի է ու Աստծո խոսքը բարի է։ Ու սա երբևիցե չի փոխվում։ Անկախ թե ինչպիսին է մեր պարագան։ Տերը ամենամեծ բարիքը, որ մեզ արավ այն էր, որ երբ տակավին մենք մեր հանցանքների մեջ մեռած էինք, մեզ Քրիստոսի հետ կենտանի արավ եւ իր շնորհքով, Քրիստոսի արժանիքով, նրանից ստացած հավատքի միջոցով, Աստծո խոսքի ճշմարտության հիման վրա մեզ մեր մեռած հանցանքների մեջ կորսված, հավիտենապես դատապարտված վիճակից նորից ծնեց եւ մեզ հոգեվորապես փրկեց։ Տերը այս բարիքը արավ, որովհետեւ նա իր բնությամբ բարի է։ Երկրորդ Սա բերում է մեզ նկատի առնել մեր երկրորդ կետը, ըստ որում Տերը իր ասացի հիմնավորող սկզբունքն է տալիս։
Նկատի առեք 34-րդ համարի վերջավորության որովհետև բառը։ Տերը այդ համարի սկզբում ասեց. «Իժերի զավակներ, դուք ինչպես եք կարող բարի խոսել, որ չար եք»։ Եվ հետո անմիջապես ավելացրեց ու տվեց այս սկզբունքը. որովհետև սրտի ավելացածիցը կխոսի բերանը։ Բարի մարդը իր սրտի բարի գանձիցը բարիքներ կհանե, եւ չար մարդը չար գանձիցը չար բաներ կհանե։ Այս ասելով Տերը այն օձանման թունավոր, խաբուսիկ, վտանգավոր եւ մահացու փարիսեցիներին ասում է թե դա անհնար է ձեր նման սիրտ ունեցող մարդկանց բերանից իրական վստահելի եւ ճշմարտապես բարի խոսքեր, ուղիղ ուսուցմունքներ, ճիշտ վարդապետություններ, ուղիղ մեկնաբանություններ եւ հոգեվոր կյանքի համար ուղող, ճշտող, աստվածափառ եւ մարդուն օրհնաբեր խրատներ դուրս գան։ Պատճառը, որ չար սիրտ ունեցող մարդուց իրապես բարի բան չի ստացվել, այն է, որովհետև չար սիրտ ունեցողի ներքնաշխարը, այն ներսում նրան ղեկավարող կենտրոնանիստը չարից է կառավարվում, չարից է ղեկավարվում, ուստի նրա սրտում պահվածքները, նրա սրտի մեջ եղած դիզված խորհուրդները չարի բռնակալության տակ են ու այդ տիրապետությունից են արմատավորվում։ Դրա իսկ պատճառով էլ, որքան էլ որ այդպիսի մարդը ճանա իր ասացները եւ իր արարքները բարի հնչել տա, կամ բարի երևացած բաներով ծածկի, տակավին նրանից դուրս եկածը հիմնականում չար, խաբուսիկ եւ կեղծ է։ Ըստ Տիրոջ տված սկզբունքին, լեզուն սրտի ավելացածից է խոսում, այսինքն այն ինչ որ սրտում կա, վերջի վերջո դուրս է գալիս բերանից։ Ամերիկայի 16-րդ նախագահ Էբրահամ Լինքոլնը ասել է. Հավանական է շատ անգամ մեկին խաբես, նաև հնարավոր է մի անգամ շատերին խաբես, բայց դա անհնար է ամեն անգամ ամենին խաբես։ Ինչու՞։ Որովհետև վերջի վերջո այն ինչ որ սրտում կա, այսպես կամ այնպես, մի օր, նամանավանդ մի նեղ տեղ, մի դժվար պարագայի տակ, մի ճնշիչ կացության ընթացքում դուրս կգա եւ իրական սրտի մեջ եղածը բերանի արտահայտությունով կբացահայտվի։ Մեկն ասել է թե մարդու սիրտը չոր թեյի տոպրակի է նմանում։ Նրա իրական գույնը ցույց է գալիս, Երևան է գալիս, երբ որ դրան տաք ջրի մեջ են դնում։ Պետք է հիշել, որ Աստվածաշունչը բնածին մարդու ներսում գտնվող ղեկավարության այդ կենտրոնանիստ սրտի մասին ասում է, թե մարդու սիրտը խիստ խաբեբա եւ չար է։ Ծննդոց 6:4-ի մեջ կարդում ենք, որ ջրեղեղից առաջ Յահվեն, այսինքն Աստված, տեսավ, որ երկրի վրա մարդկանց չարությունը շատացել էր։ Եվ Աստծո խոսքն ասում է, թե նրանց, այսինքն այդ մարդկանց սրտի խորհուրդների բոլոր գաղափարները միայն չար էին ամեն օր։ Հայերեն թարգմանության մեջ միայն բառը զանցառված է, բայց դա ուղիղ չի, եւ դա դիտավորյալ զանցառում է երևում։ Բնակիր եբրայեցերեն լեզվով միայն բառը հստակ գրված է ու դա նշանակում է թե բնածին մարդու սիրտը ամեն օր կամ ամեն ժամանակ միայն չար խորհուրդներից, միայն չար գաղափարներից, չար երևակայություններից ուրիշ բան չի մտածում։ Նույնիսկ այն միայն չարություն մտածող սրտից բխած բարեգործություններն ու բարի հնչած խոսքերն էլ չար շարժառիթներից են բխում ու ծայրագունաբար իրապես բարին Աստծո փառքի համար չեն գործադրվում, այլ հենց այդ չար սիրտ ունեցող մարդու փառքի համար են Երևան գալիս։ Եթե բնածին մարդու սիրտը ամեն օր ու միայն
չար խորհուրդներ ու չարություններ, խաբկանքներ ու ապականված բաներ է հնարում ու մտածում, սա նշանակում է, թե այսպիսի սրտից բացարձակաբար երբևիցե կարելի չէ, որ բարի բան դուրս գա։ Ու ինչ էլ որ այսպիսի մեկն ասի, ինչ էլ որ նա անի, որքան էլ որ նրա ասածները բարի հնչեն, որքան էլ որ նրա արածները գթառատ ու մարդասիրական երևան, դրանց ամենի տակ եղողը հենց իր չար սիրտն է, իր հպարտ փառասիրությունն է, իր կոռոզ անձնասիրությունն է, իր ներքին ու ծածուկ հպարտությունն է, իր ինքնամոլությունն է։ Նա այն բոլոր բարի բաները ասում է եւ այն բարիքներն ու մարդասիրական աշխատանքները անում է, որպեսզի մարդիկ իր բարությունները տեսնելով իրեն որպես բարի գնահատեն, ոչ թե Աստծուն փառավորեն։ Ահա այս չար սրտից բխած չարությունը գողանում է Աստծո փառքը եւ ինքն է փառավորվում, ինքն է մեծարվում, բոլոր գովեստն ու գովասանքը իր վրա է ստանում, մի խոսքով ինքը Աստվածանում է, փոքրատառ այով։ Այս է այն ամենամեծ չարությունը, որի դեմ Տերն ասեց, թե չար սրտում եղած պահեստից բարի պտուղ չի կարելի ստանալ, որովհետև բերանը խոսում է սրտի ավելացածից։ Երեմիա 17:9 մեջ Աստվածաշունչը այս կետը ավելի հստակացնելով ասում է, Երեմիա 17:9 խորամանկ է սիրտն ամենից ավելի եւ ապականված, դրան ով կարող է հասկանալ։ Այսինքն բնածին մարդու ներքին ղեկավարության կենտրոնանիստը այնպիսի խորամանկ եւ այնպիսի պղծված վիճակում է, որ շատ դժվար է դրա իրական իրավիճակը հասկանալ ըմբռնել։ Մարդը ինքը նույնիսկ իր սրտի ապականությունից հաճախ անտեղյակ է ու չունի այն կարողությունը, որպեսզի կարողանա հասկանա, թե ինքը խաբված է եւ ինքը իրեն է խաբում ու կարծում է, թե առանց Աստծո վերածնող, վերակազմող, վերանորոգող հրաշալի արարքին ինքը իր սրտից բխած արարքներով ու խոսքերով կարող է բարություն բխել տալ, բարի խոսքեր, բարի արարքներ անել ու դրանցով միգուցե Աստծուն հաճելի գտնվել։ Բայց տեսեք, այս համարից անմիջապես հետո Աստված ավելացնում է ու ասում. Ես Տերս քննում եմ սիրտը։ Աստված մեր բոլորի սրտերը քննում ու տեսնում է։ Փորձում եմ երիկամունքը, որպեսզի տամ մարդուս իր ճանապարհների համեմատ եւ իր գործերի պտղի համեմատ։ Ուրեմն, եթե ճշմարտությունը այն է, որ մարդուս սիրտը խորամանկ է, սաստիկ բղծված է, ամեն օր ու միայն չար խորհուրդներով է առաջնորդվում, Աստված էլ արդար լինելով նրան հավիտենական պատժով է դատապարտում ու դա ուղիղ է։ Այսպիսի սրտի փոփոխությունը միայն ու միայն Աստծո մենակատար վերստին ծննդյան հրաշալի արարքով է տեղի ունենում։ Ու երբ Սուրբ Հոգին մեկին նոր սիրտ է տալիս, նա հանում է նրա բնածին չար, քարեղեն, մեռած, անպարո, մեղքի գերի ու ստրուկ եւ լիովին բղծված այդ կենտրոնանիստը, այդ control center-ը եւ այդ մարդուն նոր ղեկավարող կենտրոնանիստ է տալիս։ Սրան ասում են վերստին ծնունդ։ Այս չի կատարվում չար սիրտ ունեցող մարդու ազատ կամքով, որովհետև չար սիրտ ունեցող մարդու կամքը ազատ է միայն չարություն անելու համար ու պետք է որ դա առաջ բարեփոխվի, դա իր չարության ստրկությունից ազատվի, այսինքն նորից ծնվի։ Այս սա է Աստծո ողորմարար, շնորհալի փրկության հիմնակարը, հիմնակետը, նախապայմանը, որով այն նոր կենտրոնանիստ ստացած մեղավորը իր նոր ղեկավարության տակ լինելով կարողանում է
եւ փափակում է իրեն վերածնող Աստծուն ճանաչել, հավատալ, իր մեղքերից նրա առջև խոստովանել ու զղջալ, դարձիկալ, Հիսուսին վստահել, ներում ու կավություն ստանալ, Աստծո առաջին արտարանալ, Աստծուն որդեգրվել, հավիտենական կյանք ստանալ, Սուրբ Հոգու ներբնակությունը ունենալ, Սուրբ Հոգու հոգևոր պարգևներից ստանալ եւ Աստծո թագավորության մեջ հավիտենապես ապրելու, հավիտենական կյանքի խոստումը եւ գրավը ունենալ։ Այս նոր սիրտ ստանալով է սկսում նա իր հոգևոր կյանքը եւ սկսում է այդ հոգևոր սրբագործության մեջ իր աճը, որ մինչեւ մի օր, երբ իր երկրավոր կյանքը ավարտվի, նա փառավորվում է ու երկինք է մտնում եւ հավիտենապես Աստծո հետ է բնակվում։ Այս բոլոր բարիքները բարի սիրտ ունենալու իրողության վրա է հիմնված։ Առանց բարի սիրտ ունենալու սրանցից ոչ մեկը հնարավոր չէ որևէ մեկին։ Մինչ այդ Բերանը խոսում է այնինչ որ կատարվում է սրտում։ Հակոբոս առաքյալը այս սկզբունքը լավ էր հասկացել։ Եվ նա այսպես է հորդորում ասելով Հակոբոս 1:26-ից սկսյալ։ Նա ասում է, Աստծո խոսքն է ասում. Եթե ձեզանից մեկը կարծում է, թե կրոնասեր է, եւ իր լեզուն չսանձահարե, այլ իր սիրտը կխաբե, այնպիսի մարդու կրոնասիրությունը զուր է։ Նաեւ նույն նամակի 3:8-ի մեջ նա ասում է. բայց մարդկանց լեզուն ոչ ոք կարող չէ նվաճել։ Մի անզուսպ չար է, լցված մահաբեր թույնով։ Դրանով օրհնում ենք Աստված Հայրը եւ դրանով անիծում ենք մարդկանց, որ Աստծո նմանությունով են ստեղծված։ Միևնույն բերանից դուրս են գալիս օրհնություն եւ անեծք։ Պետք չէ եղբայրքս, որ սա այսպես լինի։ Միթե մի աղբյուր նույն ակից քաղցր եւ դառը ջուր կբխե։ Միթե կարելի է եղբայրքս, որ թզենին ձիթապտուղ բերե կամ որդը թուզ, այնպես էլ աղի աղբյուրը չի կարող քաղցր ջուր հանել։ Ով է ձեզանում իմաստուն եւ խելացի, թող իր բարի վարքով ցույց տա իր գործերը իմաստության հեզությունով։ Մեր ամենօրյա գործածած բառերը, մեր առօրյայի մեջ խոսած խոսքերը, ու դրանց կողքին նաև մեր արարքներն ու վարքերը, մեր սրտում եղած իրական իրավիճակն են արտահայտում եւ հայտնաբերում։ Լեզուն բացահայտում է մարդուս ներքին սրտի մեջ կապված մեղքը եւ մեղսալի վիճակը։ Օրինակի համար, բամբասանքը մարդուս սրտի մեջ կապված նախանձից է առաջանում։ Ինքնակովեստը մարդուս սրտում կապված հպարտությունից է աղբյուր առնում։ Հայհոյությունը մարդուս սրտում եղող անզուսպ եւ անսանձ կրկամոլությունից եւ ցանկամոլությունից է հառաջանում։ Հավատացյալներս նոր սիրտ ստացած մարդիկ ենք, բայց մեր մեջ տակավին կա ու մնում են մեղքի սերմերը, հունդերը։ Ու եթե մենք զգույշ չլինենք եւ այդ հունդերը ամենօրյա ապաշխարությամբ չհանենք, չսպանենք, այդ հունդերը արմատ կգցեն եւ ժամանակի ընթացքում պիղծ խոսքերով, չար արարքներով, կարշելի արտահայտություններով մեղանչության եւ գայթակղության պատճառ կդառնան։ Այդպիսի վիճակներից զերծ եւ ապահով մնալու համար մենք խիստ զգույշ, զգաստ եւ զգոն լինելու ենք, թե ինչ ենք ասում, ինչ ենք խոսում։ Ամեն մեր միտք եկած խոսքը, թեպետ ճշմարիտ էլ որ լինի, իմաստություն չէ, որ հենց որ մեր միտքը եկավ, անմիջապես մեր բերանին անցնենք եւ խոսենք։ Աստվածաշունչը մեզ հրամայում է, որ մենք մեր խոսքերի մեջ, մեր բոլոր արտահայտությունների մեջ, մեր խոսքերը լինեն շինիչ, համով, օգտակար, կառուցանող, գթառատ, ազնիվ, ճշմարիտ եւ տեղին ու պատշաճ։ Կողոսացիս 4:6-ի մեջ Աստծո խոսքը մեզ հավատացյալներից հորդորելով այսպես է հրամայում.
Ձեր խոսքը ամեն ժամանակ շնորհքով put, այսինքն աղով համեմված լինի, որ իմանաք թե ինչպես է վայել ձեզ ամեն մեկին պատասխան տալ։ Առակաց 4:24-ի մեջ Աստծո խոսքը հրամայում ասելով. հեռացրու քեզանից բերանի ծռությունը եւ նենգավոր շրթունքը թող հեռու լինի քեզանից։ Սաղմոս 19:14-ի մեջ Դավիթ Աստծուց խնդրում է ու ասում. թող հաճո լինեն քեզ իմ բերանի խոսքերը եւ սրտիս խորհուրդները քո առաջին, ով իմ Տեր, իմ վեմ, իմ փրկիչ։ Դրա կողքին Սաղմոս 37:30-ի մեջ կարդում ենք, թե ուղարարի բերանը իմաստություն է խոսում եւ նրա լեզուն արտարություն է զրուցում։ Բայց ինչպես? Ինչ հիման վրա? Հաջորդ իսկ համարի մեջ կարդում ենք այս ուղարարի իմաստություն եւ արտարություն զրուցող լեզվի գաղտնիքը, թե իր Աստծո օրենքը իր սրտումն է, նրա քայլերը չեն սասանվիլ։ Ուրեմն, երբ Աստծո խոսքը պահենք մեր սրտում, երբ Աստծո խոսքի ուղղության համեմատ ղեկավարենք մեր ներսի մարդուն, երբ Աստծո խոսքը եւ ուղիղ վարդապետությունը լավ սովորենք եւ դրան հնազանդություն անելով դրան կիրառենք մեր կյանքի մեջ եւ ապրենք, երբ գիշեր ու ցերեկ Աստծո խոսքի վրա մտորենք, դրան որոճանք, դրա ճշմարտությունները մեր առօրյա կյանքի մեջ գործադրության հանենք, երբ դրան գանձի պես մեր մտքում եւ մեր ներքնաշխարհում անգիր սովորենք, կրկնենք, լցնենք, հավատանք, վստահենք, այն ժամանակ բնականաբար մեր կենտրոնանիստ սրտից բխած ճշմարտությունը կսանձի նաեւ մեր լեզուն եւ հետեւաբար մեր խոսքերը կցուցադրեն այնինչ, որ տեղադրվել է մեր մտքում ու մեր սրտում։ Այդպիսով հիրավի, որ սրտի ավելացածից կխոսի մեր բերանը։ Եթե սրտումդ դիզես եւ ավելացնես չարիք, գոռոզություն, պղծանք, ինքնասիրություն, նախանձ, հպարտություն, այն պահին խոսքերիցդ կհայտնվի սրտումդ դիզածը ու բերանդ կխոսի սրտիցդ ավելացածը։ Բայց երբ սրտումդ, ներքնաշխարհումդ, մտքիդ մեջ, այն քո ղեկավարող կենտրոնանստի կենտրոնում ավելացնես Աստծո խոսքը, նրա սուրբ պատվիրանները, նրա ներշնչյալ, անսխալական, կատարյալ հրամանները, ու դրան վստահելով, ու դրան գործածելով ապրես, հնազանդությամբ ու հեզությամբ վարվես դրանց հետ, քո սրտումը դիզած այդ ճշմարտության եւ լույսի պես ճառագայթող ուղարարությամբ էլ կխոսի քո բերանդ։ Եփեսացիս 4:29-ի մեջ Աստծո խոսքը մեզ այսպես է ազդարարում եւ ասում. ոչ մի կեշ խոսք դուրս չգա ձեր բերանիցը, բայց այն ինչ որ բարի է շինության համար հարկավոր, որպեսզի լսողներին շնորհք տա։ Մեկն ասել է. նախքան որևէ բան ասելը, քո ասելիքդ ստուգիր, հետևյալ 3 հարցումները տալով, ու միայն ասա այն դեպքում, երբ այս 3 հարցումների պատասխաններն էլ այո ու դրական են։ Հարց տուր դու քեզ, քո ասելիքիդ նկատմամբ, նախքան որ ասես, թե առաջին, արդյոք ասելիքս ճշմարտություն է, լրիվ ճշմարտություն է։ Եթե պատասխանը այո է, անցիր երկրորդ հարցմանը, ու հարց տուր, թե արդյոք ասելիքս քաղցրաբարո է։ Եթե այդպես է, ուրեմն երրորդ հարցը տուր, արդյոք ասելիքս հարկավոր է։ Եթե այս հարցման պատասխանն էլ անսասանաբար այո եւ դրական է, միայն այն ժամանակ ասա այնինչ որ պետք է ասես, որը ճշմարիտ է, քաղցրաբարո է ու հարկավոր է։ Իսկ եթե այս հարցումներից որևէ մեկը
այո չի ու պատասխանը ոչ է, ավելի լավ է լռես, քան թե խոսես։ Նաև հավատացյալներս զգույշ պիտի լինենք, որ շատախոսություն չանենք։ Կան ոմանք, որ իրապես շատ են խոսում, չափից ավելի են խոսում։ Եվ ուզում են միայն իրենք խոսեն։ Ինչ որ իմանում են, ուզում են դիմացինի վրա դատարկեն մի անգամից։ Եվ առիթ չեն տալիս, որ դիմացինը շունչ առնի նույնիսկ, ուր մնաց, որ մի բան էլ նա ասի։ Սա նմանում է երկու երեխաների, որ իրարու հետ գնդակ խաղալիս, գնդակը միայն մնում է նրանցից մեկի ոտների տակ, ու նա որևէ գնով չի ուզում գնդակը անցկացնի իր ընկերոջ, որ նա էլ առիթ ունենա մի քիչ գնդակը խաղացնի ու հետևաբար նա էլ անցկացնի ետ իրեն, եւ այսպիսով միասին խաղան, միասին ուրախանան։ Եթե այսպիսի վերաբերմունքը երեխաների մոտ հայտնվելիս անմիջապես նրանց ծնողքը նրանց ճշտում են, որովհետև դա բխում է անձնասիրությունից, ապա որքան ավելի արագ եւ արմատային ձևով պիտի ուղղենք այդ վիճակը մեր խոսակցության ընթացքին եւ մեր գործածության մեջ, բերանի գործածության մեջ։ Երրորդ ու վերջին կետում տեսնում ենք Հիսուսի տված ազդարարությունը։ 36-րդ համարի մեջ նա ասում է, բայց ասում եմ ձեզ, թե ամեն դատարկ խոսքի համար, որ մարդիկ խոսեն դատաստանի օրը, հաշիվ պիտի տան, որովհետև քո խոսքիցդ կարդարանաս եւ քո խոսքիցդ կդատապարտվես։ Սա սարսափելի եւ վախենալի ազդարարություն է։ Եթե մարդիկ Հիսուսի այս ասածին ուշադրություն անեին, շատ անիմաստ խոսքեր իրարու չէին ասել։ Իրարու հետ անտեղի կռիվներ ու լեզվավեճեր չէին անել։ Իրարու չէին ցավեցնել, իրարու չէին վիրավորել, խոսքով իրարու չէին խոցոտել, միգուցե շատ ընտանիքներ չէին քայքայվել, ու շատ ավելի մարդիկ խաղաղ, հանգիստ, վայելուչ, հաճելի հարաբերություններ կունենային իրարու հետ։ Դա ուղիղ է, որ մեր փրկությունը միայն Աստծո շնորհքով է եւ մենք մեր գործերով ոչ մի բան չենք անում փրկության համար։ Փրկությունը բացարձակապես մեր արարքների եւ ասացների վրա հենված չի։ Բայց այստեղ Տեր Հիսուս նշում է այն իրականությունը, թե մենք թեպետ բարի գործերով ու բարի խոսքերով չենք փրկված, բայց վստահ փրկվել ենք, որպեսզի բարի գործեր եւ բարի խոսքեր պատղաբերենք։ Այսպիսի բարի գործերն ու բարի խոսքերը փոխված սրտի, վերածնված կետրոնանստի վավերականը ու փաստն է։ Եփեսացիս 2:10-ի մեջ առաքյալն ասում է. «Վասնզի նրա ստեղծվածն ենք, Քրիստոս Հիսուսով հաստատված բարի գործերի համար, որոնց համար Աստված առաջուց մեզ պատրաստեց, որ դրանցում վարվենք»։ Վերջնականապես անփրկյալ մարդիկ, որ մնում են անփրկյալ մինչև իրենց կյանքի վերջ։ Նրանք իրենց խոսքերի համար հավիտենական դատապարտություն պիտի կրեն։ Նույնիսկ եթե ոչ մի բան էլ արած չլինեին, որ անկարելի է, միայն նրանց անհավատության խոսքերը բավարար են, որ նրանց հավիտենապես եւ արտար կերպով դժոխքի դատապարտեն։ Միայն բացահայտ հայոյությունները չեն, որ մարդուց դատապարտում են, այլ ամեն մի դատարկ ու անիմաստ խոսքի համար մարդս Աստծուն հաշիվ պիտի տա։ Այստեղ դատարկ նշանակում է անիմաստ, անպտուղ, անարժեք, անպիտան։ Մի բան, որ ասում ես, որ երբևիցե արժեք չի ներկայացնում, որովը մեկին շինություն չի պատճառում, որովը մեկին որևէ տեսակ օգուտ չի տալիս, Աստծուն որևէ կերպով փառք չի բերում, եւ հաճախ այդպիսի դատարկ, անբարո խոսքերը կեղտոտ են, լիրբ են, կրքոտ են, ցանկամոլ են, անշնորհք են, անհաշվետու են, նվաստեցնող են եւ անամոթ խոսքեր են։ Տերն ասում է, ամեն մի այսպիսի խոսքի համար Աստված մարդուց հաշիվ է պահանջելու։ Անհավատների համար նրանց բոլոր ասացները դատարկ եւ դատապարտելի են, որովհետեւ դրանք բխում են նրանց տակավին չարին ստրուկ մնացած չար սրտից։ Այսպիսի խոսքերից են կեղծավոր խոսքերը, խաբկանքի խոսքերը, վիրավորանքները, հայհոյանքները, ստախոսությունները, կես ճշմարտությունները,
հիմարություններն ու խեղկատակությունները, անմիտ ասացվածքները, ատելության խոսքերը, կատակով խոսված նվաստանքները, ցանկամոլ ու լիրբ անեկդոտները, բամբասանքները եւ չարությունները ու չարախոսությունները։ Առակաց 26:18-ից սկսյալ Աստծո խոսքն ասում է. ինչպես մի գիժ, այսինքն խենթ մարդ, որ կրակի նետեր ու մահ է ցանում, այնպես է այն մարդը, որ իր ընկերին խաբում է եւ ասում է, ահա կատակրի, I was just joking։ Խենթ մարդու է նմանում, որ տունը ու կյանքը կրակ է տալիս եւ մահ է բերում։ Հիմա հարց տուր դու քեզ եւ քննիր քո անձդ։ Ուտես թե արդյոք Աստված փոխել է քո չար սիրտը։ Արդյոք դու փափակում ես սրտիդ մտադրություններով եւ կյանքիդ արարքներով եւ բերանիդ խոսքերով փառավորել Աստծուն, բարին Աստծո արժանի կյանք ապրել եւ օրհնել նրան ու քո խոսքերով եւ քո բարի արարքներով շինություն, կառուցանում եւ օրհնություն բերել թե քեզ եւ թե քո շուրջիներին։ Երբ վերջին անգամ, երբ Աստծո արջին կանգնած դարձի եկար, ապաշխարեցիր քո գործածած անվայել բառերից, անպատշաճ խոսքերից, ցավեցնող արտահայտություններից։ Ինչ պիտի ասեն քո ամենամտերիմները, որոնք օրնիպուն լսում են քեզ ու մտիկ են տալիս քո խոսածների տան մեջ, աշխատանոցի մեջ, դպրոցի մեջ, ընկերներիդ հետ եւ այլուր։ Արդյոք ինչպիսի պտուղ ես տալիս դու ու ինչ է ասում քո տված պտուղը քո սրտում եղած ծառի մասին։ Կարող ես արդյոք վկայել Դավիթի պես Սաղմոս 119:11-ում գրված, թե իմ սրտումս թաքցրի քո խոսքերը, որպեսզի քո դեմ չմեղանչեմ։ Աղոթենք։ Փառք ենք տալիս քեզ մեր Տերը, այս հիանալի ճշմարտությունների համար։ Շնորհ կարա մեզ Տեր, որ մենք կարողանանք իբարս քեզ ապրել։ Այն ծառը, որ դու տնկել ես մեր մեջ, այն նոր սիրտը, որ դու տվել ես մեզ, աղաչում ենք Տեր, որ մեզ օգնես, խրատես, դաստիարակես, գոտեպնդես, ուսուցանես եւ տաս կարողություն, որպեսզի մենք քայլ առնենք, հնազանդ լինենք, հեզությամբ եւ խոնարհությամբ վարվենք, անենք, խոսենք խոսքիդ համաձայն, այն գանձի համաձայն, որ դիզված է քո խոսքիդ միջոցով մեր սրտերում, իբարս քեզ, Հայր, Որդի եւ Սուրբ Հոգի։ Ամեն։